Իր մեջքը կպնեն գործին, որ ապրենք։ Պատիվ ունեմ դաշինք։ Վահե Սահյան և Շուշաննա Թովմասյան զույգն ամուսնացել է 2018 թվականին, սակայն սա ռեժիսորի առաջին ամուսնությունը չէ, նա առաջին ամուսնությունից մեկ երեխա ունի, ամիսներ առաջ էլ ԱՄՆ-ում ծնվել են նրա և Շուշաննայի որդին Միկան։ Կարծիքներ են եղել, որ զույգը սկսել է հանդիպել նախքան Վահեի ամուսնալուծությունը, սակայն Վահեն շղթել է տեղեկությունը։ Աշոտ Տեր-Մաթևոսյան և Սոֆիա Պողոսյան զույգի ամուսնությունը, այնուհետև Սոֆիայի հղիությունը մեծ քննարկումների առիթ է եղել։ Սա և Աշոտի, և Սոֆիայի երկրորդ ամուսնությունն է։ Առաջին ամուսնությունից դերասանը դուստր ունի, սակայն իր սոցիալական էջերից հեռացրել է նրան լուսանկարները, իսկ Սոֆիան չի խոսում իր առաջին ամուսնությունից։ Զույգն է սպային շատ երջանիկ է և սպասում է իր առաջնեկին։ Խորեն Լևոնյանը մեկ անգամ չէ, որ ամուսնացել է։ Մերի Հովանիսյանի հետ նրա ամուսնությունը ընդհատվեց տարիներ առաջ։ Պատճառն այն էր, որ դերասանը հանդիպում էր Լիլուի հետ։ Սակայն նրանց միությունը նույնպես երկար չտվեց և նրանք դադարեցին միասին ապրել։ Խորեն Լևոնյանն այս պահին ամուսնացած է Լիկավ Մեսրոպյանի հետ։ Լիլուն էր իր հերթին է դասավորել կյանքն ու մեկնել ԱՄՆ։ Դերասանուհին արդեն որդի ուներ, երբ նորից ամուսնացավ և ամիսներ առաջ էլ ծնվեց Լիլուի դուստրը։ Երկար չի տևել նաև երգիչ Նարեկ Բավեյանի առաջին ամուսնությունը։ Նարեկը հիմա ամուսնացած է բալերինա Քրիստինա Սարգսյանի հետ։ Երգիչը երջանիկ ու ներդաշնակ ընտանեկան լուսանկարներ է հրապարակում իր երկրորդ ամուսնությունից։ Նշենք նաև, որ Նարեկի երկրորդ որդին մի քանի ամիս առաջ է ծնվել։ Արթուր Աբրահամն իր անձնական կյանքի մասին շատ չի խոսում, սակայն 2019 թվականի սկզբին տեղի ունեցած նրա ամուսնալուծությունը շատ երկար քննարկվեց, դրանից շատ չանցած հայտնի դարձավ Արթուրի երկրորդ ամուսնության մասին լուրը։ Առաջին ամուսնությունից Արթուրը որդի ունի, իսկ երկրորդից դուստր։ Արթուրը նշել է, որ երկրորդ կնոջը ճանաչել է դեռ առաջին ամուսնությունից առաջ։ Հովանես Ազոյանի տարիներ առաջ տեղի ունեցած բաժանումը երկար քննարկվեց, հետո Հովանեսը երկար ժամանակ գաղտնի էր պահում իր անձնական կյանքը, սակայն համացանցում կարելի է որոշ գեղեցիկ լուսանկարներ գտնել իր նոր զուգընկերուհու հետ։